Իտալացի երաժիշտ Հոբոյահար Ջիան Ֆրանկո Պորտոլատոն հասցրել է այնքան սիրել Հայաստանն ու հայերին, որ երկրորդ անգամ է Երևանում հանդես գալու համերգով։ Հունիսի 1-ին Կոմիտասի անվան կամերային երաժշտության տանը կայանալու են նրա եւ Հայաստանի պետական կամերային նվագախմբի Հոբոյի հմայքը խորագրով համերգը։ Անցյալ տարի ինձ այստեղ շատ լավ ընդունեցին, կարելի ասել, որ հայ հանդիսատեսը ինձ երես տվեց։ Այն փաստը, որ պարզապես նա եկավ մեկ անգամ հայ կնդիրը հասցրեց նրան սիրել, բայց չհասցրեց նրան վայելել, այսպես ասենք։ Եվ նա ինքը ցանկություն հայտնեց երկրորդ անգամ վերադառնալ Հայաստան, որովհետև շատ սիրեց եւ հայ երաժշտին, եւ հայ ունկնդիրը, եւ հայ դալիճը։ Առաջին այցը շատ կարճ է տևել, ասում է, Երևանից դուրս այլ վայրերում չի հասցրել գտնվել, իսկ հիմա ուզում է ավելի մոտիկից ծանոթանալ Հայաստանին ու հյուրընկալ հայերին։ Երբ երաժիշտը հանդես է գալիս արտերկրում, շատ կարևոր է, որ նա հաղորդակցվի տվյալ երկրի իրականության հետ։ Իսկ երաժշտությունը մի ունիվերսալ լեզու է, որի միջոցով տարբեր ազգերի ներկայացուցիչներ կարող են միմյանց հետ շփվել, եւ այդ շփումը դառնա անմիջական։ Համերգը նվիրված է իտալական բարոկո ժամանակաշրջանի երաժշտությանը։ Դա այն ժամանակաշրջանն է, երբ գրվեցին շատ կարևոր ստեղծագործություններ հենց Հոբո գործիքի համար։ Համերգի ժամանակ հնչելու են Վիվալդի, Մարչելոյի, Ալբինոնի, Չիմարոզայի, Բախի ստեղծագործությունները, հայ կոմպոզիտորի ստեղծագործություններ եւս Պորտոլատոն իր համերգներից մեկի ժամանակ նվագել է։ Միակ հայ կոմպոզիտորը, որի ստեղծագործություններից ես նվագել եմ, Արամ Խաչատրյանն է։ Բախի ստեղծագործությունների ժամանակ նրան նվագակցելու է Հայաստանի պետական կամերային նվագախմբի ջութակահար Աստղիկ Վարդանյանը։ Ես իր համերգին ներկայի երբիք առաջի անգամ էր եկել Հայաստան եւ բավականին զարմացած եւ հիացած իր արվեստով։ Այս անգամ, երբ դեսպանատունը մեզ դիմեց, որ այս համերգին նա լինի մեր սոլիստը, ես հենց մեկ անգամից համաձայնվեցի մեծ ուրախությամբ, որովհետև շատ գնահատում եմ նրա արվեստը։ Երևանում կայանալիք համերգը նվիրված է Իտալիայի Հանրապետության տոնին, որը նշվում է հունիսի 2-ին։